Դե բնականաբար կառավարությունը որոշեց, երբ կառավարությունը որոշեց, որ պետք է բացվի սահմանափակումները, հանվեն սահմանափակումները, այդտեղ առաջնորդեց քաղաքական նկատառումները եւ մենք կարծում ենք, որ որպես տնտեսության համար պատասխանատու մարմին մենք պետք է ուշի-ուշով հետևենք եւ ամեն կերպ պաշտպանենք այն ընկերություններին, որոնք վերջին մեկ տարվա ընթացքում բացվել են, ի նկատ ունենալով նաեւ այս սահմանափակումների ներդնումը, եւ այնպես անենք, որպեսզի իրենց այսպես կայացումը անգար չվտանգվի եւ նրանք ստիպված նույնիսկ դուրս չթռնեն շուկայից։ Սա արտադրողների համար արտոնություններ են տրամադրվել, որովհետեւ դժգոհություններ կար, որ բավական ներդրումներ են իրենք արել, իմանալով որ թուրքական ապրանք հարկելվում է, արդեն իրենք մեծ ներդրումներ են արել եւ փաստորեն այս դեպքում հնարավոր է, որ ճնշի իրենց ապրանքին թուրքական ապրանքը։ Մենք գիտենք դրա մասին եւ բնականաբար ես նորից կրկնեմ, մենք հետեւելու ենք իրավիճակին եւ եթե տեսնենք, որ խնդիրներ կան եւ այդ ներդրողների բիզնեսները վտանգված են այն պատճառով, որ իրենց բիզնեսը դեռևս չի կայացել այնքան, որպեսզի կարողանա մրցակցի թուրքական իր մրցակիցների հետ, մենք անպայման որոշակի ծրագրեր կներդնենք, որպեսզի պաշտպանենք իրենց։ Իսկ բանկը չի արդյունքը ներկայացել։ Դու գիտեք, որ ես հարցազրույցներում ասել եմ, որ ես անձամբ կողմնակից եմ եղել արգելքի երկարացմանը, եւ բնականաբար ամեն ինչ հնարավոր էր, բայց կառավարությունը, քանի որ կոլեգիալ մարմինն է, միասնական այսպիսի որոշում է կայացրել։ Իսկ դու գիտեք ինչ արժի խաղաղությունը։ Ես չեմ։ Հա, դե ասենք իրական խաղաղություն։ Ինչ արժի, դուք ասում եք, տեսնում եք այդ գինը։ Ես գիտեմ, ես շատ ցավում եմ մեր զոհված տղաների, քաղաքացիների համար, ընկերների համար եւ ամբողջ ճեղությամբ ցավակցում եմ զոհվածների ընտանիքները եւ նաեւ մեր ամբողջ ժողովրդին, բայց պետք է հաշվի առնել, որ այս կոնֆլիկտներ եղել են նախորդ 30 տարվա ընթացքում անընդհատ, հա, եւ թուրքական ապրանքները բաց են եղել միաժամանակ, հա։ Ես չեմ ուզում այս հարցի մեջ շատ խորանանք, բայց այսպես ասեմ, կառավարությունը բնականաբար ամեն ինչ անում է, որ զոհեր չլինեն, կառավարությունը ամեն ինչ անում է, որպեսզի հաստատվի երկարատև խաղաղություն Հայաստանի համար ընդունելի պայմաններով, եւ որպեսզի մենք կարողանանք մտածել երկարաժամկետ աշխատանքի մասին, որովհետեւ ցանկացած ինվեստոր բավական կարճաժամկետ է մտածում, այսինքն իրենք չեն տեսնում, ասենք, որ 10 տարի, 10 տարվա պրոյեկտներ շատ քիչ կան, հա, որը սկսում են անել, որպեսզի 10 տարի հետո ինչ-որ արդյունք ստանան, հա։ Եթե դուք նենք օրինակ Շվեյցարիա այդպես երկրում, որտեղ 600 տարի ոչ մի պատերազմ չի եղել, մենք այնտեղ կարող ենք տեսնել, թե մարդիկ ինչպեսի երկարաժամկետ նախագծեր են անում եւ ինչպեսի մեծ արդյունքներ են հասնում։ Մեր որ մենք խոսում ենք խաղաղության մասին, պետք է նկատի ունենալ, որ խաղաղությունը ունի շատ մեծ գին, եւ այդ գինը հայ ժողովուրդը վերջի 30 տարվա ընթացքում վճարել է ամեն տարի, այդ խաղաղության բացակայության գինը, հա։ Հիմա եւ դրա պատճառով, որ մենք ունենք ահռելի խնդիրներ կրթության մեջ, առողջապահության մեջ, ենթակառուցվածքներում, այդ խաղաղության բացակայության պատճառով Հայաստանը հնարավորություն չի ունեցել զարգանալ այնպես, ինչպես մրցակից այլ երկրները, որտեղ երկարաժամկետ խաղաղություն է եղել, եւ հետեւաբար այդ մրցակցային անհավասարությունը ուղղելու նպատակով, որը իսկապես ահռելի գործոն է ինվեստորների համար որոշումներ կայացնելիս, մենք հասկանում ենք, որ հայ ժողովրդի բարեկեցությունը լավացնելու համար անհրաժեշտ պայմանը երկարաժամկետ խաղաղության հաստատումը։
Եվրոպյան ապրանքն է կներեք այս թեմայի վերաբերյալ եւս մեկ հարցն եմ ապրանքների հետ կապված արգելքը երբ եղավ թուրքական ապրանքների դժգոհություններ կան որ միջին եւ փոքր ձեռնարկությունները փակվեցին հիմա երբ արգելքը հանվել արդյոք ընդհանրաց քալ կառավարությունը կանի այս ձեռնարկատերի նկատմամբ նախ կառավարության ծրագրով եւ միջոցառումների ծրագրով էկոնոմիկայի նախարարությունը նպատակ ունի կտրուկ բարձրացնել փոքր եւ միջին ձեռնարկությունների դերը եւ մասնաճաշինը Հայաստանի տնտեսության մեջ հասցնելով այսօրվա 30%-ից մինչեւ 55%-ի։ Այդ նպատակով մենք հիմա ծրագրեր ենք նախագծում, որպեսզի կարողանանք օգնենք աճի բարձր պոտենցիալ ունեցող ընկերություններին հաղթահարել ինկուբացիոն շրջանը, որովհետև բոլոր ուսումնասիրությունները եւ հետազոտությունները ցույց են տալիս, որ ամենաբարձ փուլը ինկուբացիոն շրջանն է, երբ որ ընկերությունները ստեղծում են մինչեւ իրենց բանկունակ լինելը, որի ընթացքում ընկերությունները ծախողվում են մի քանի պատճառներով ֆինանսական միջոցների հասանելիության պակասը, ձեռնարկատիրական գիտելիքների պակասը եւ նաեւ այսպես ասենք mentorship-ը, coaching-ը եւ այլն եւ այլն։ Այսպեսի այս հարցերը լուծելու համար մենք հիմա նախագծում ենք ծրագրեր, որպեսզի կարողանանք այդ ընկերությունների համար ամենավտանգավոր ժամանակահատվածում իրենց կողքին լինել եւ այնպես անել, որ իրենք բարյաջող կերպով այդ բարդ ժամանակահատվածը իրենց գործունեության անցնեն եւ դառնան բանկունակ, որից հետո արդեն կարող են ավելի անկաշկանդ եւ ավելի կայուն ձեւով զարգանալ։ Ինչ լուծություն ունեք, քանի ընկերությունը փակվել եւ որ արգելքը եղավ այդ պատճառով։ Արգելքը եղավ, թե արգելքը հանվեց։ Չէ, արգելքը երբ որ եղավ, նշում էր, որ դե այսպես ասեմ, ես գիտեմ, որ համարը ոչ մի ընկերությունն էլ այդ հարցով չի փակվել, այսինքն շատ քիչ ընկերություններ կան, ասենք աննշան, հա, որոնք փակվել են, որովհետև թուրքական ապրանքը արգելվել է, հա, եւ որովհետև այս որոշման դեմ, ասենք թուրքական արգելքի դրման, հա, արգելքի երկարացման դեմ շատ մեծ քանակի տնտեսվարողներ էին արտահայտվել, որ ցույց էր տալիս, որ այն ընկերությունները, ովքեր առաջ զբաղվել են թուրքական ապրանքներով, դեռևս կենթանի են։